Եվ իհարկե շարունակելով մեր եթերը չենք մոռանում խոսել գեղեցկության խնամքի մասին։ Մեր տաղավարում այսօր կրկին մեր շացելի Մականե Մակյանց Nature-ի հիմնադիրը, եւ երբ ես եթերից առաջ նրան հարցրի, մենք այսօր ինչ ենք անելու ուղիղ եթերում, միասին պատրաստելու ենք դիմակ թե սկրապ, ինքինս պատասխանեց, որ պատրաստելու ենք դիմակ, սկրապ եւ գել, այսինքն 3-ը 1-ում։ Ինչպես, ինչի մասին է, ինչի համար է սա, հենց հիմա կպարզենք մեր շացելի Մակայից։ Մակա, բարի լույս։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտող։ Առավոտ է, առավոտյան բոլորս լվացվում ենք իհարկե, եւ այսօր մենք ձեզ հետ միասին կպատրաստենք մի ունիվերսալ միջոց լվացվելու համար։ Ահա։ Քանի որ շատ ֆիրմաներ համաշխարային արտասահմանյան մեզ առաջարկում են գելեր, փրփուրներ, սկրաբեր, նույնիսկ կա, որ գրված է 3-ը 1-ում, բայց ինչքանով ենք մենք վստահ, որ դա վնաս չի մեր մաշկին, նամանավանդ, որ կան պրոդուկտներ, որոնք իրենց մեջ կարող են պարունակել հումք, որը հանդիսանում է ամոն լվանալու հումք նաև։ Դրա համար ավելի լավ է ձեռքի տակ ունենանք մենք բնական միջոցներ, որից կպատրաստենք։ Այսօրվան շատ հեշտ է պատրաստվում։ Ես նշեմ, որ Մակյանց Nature-ի ամբողջ պրոդուկտները հենց հայկական արտադրության են եւ Մակայի ձեռքի աշխատանքն են։ Ինքը շատ խոր ուսումնասիրել է բոլոր բաղադրիչները եւ որը որի հետ պետք է միախառնել, որպեսզի ստանալ այնպիսի խնամքի միջոց, որը շատ օգտակար կլինի թե մեծահասակների, թե փոքրերի, թե երիտասարդների համար։ Իդեպ այս միջոցով կարող են փոքրիկները շատ հանգիստ լվանալ ձեռքերը, նամանավանդ որ ինքը իրանից ներկայացնում է պրոցես, որը իրան շատ հետաքրքրի եւ իրանք անդադ չէ, իրանք միշտ չեն ուզում լվացվել եւ այլն։ Իսկ այս դեպքում այսինքն օճառի փոխարինիչ կլինի։ Օճառի փոխարինիչ, ես սկրաբի։ Սկրաբը ինչու պետք է չարաշահել սկրաբերով, որովհետեւ իրենց մեջ աղացվում է, աղվում են կորիզներ, նուշի, ծիրանի, եւ դա բավականին կոշտ են այդ հատիկները։ Նրանք կարող են վնասել մաշկը, պաշտպանիչ շերտը, քերծել մաշկը առաջացնելով միկրոճաքեր, որը հենց հանդիսանում է հիմք առաջացող կնճռների համար։ Ահա։ Դրա համար իսկ մեր այսօրվա սկրաբը ընդհանրապես վնաս չի։ Եվ հատկապես կան սկրաբեր, որոնք քերում են մաշկը, շատ կոպիտ են, կոշտ են եւ հաճախակի օգտագործելու դեպքում նույնիսկ վնասում են, ոչ թե օգուտ են տալիս։ Սա շատ թույլ տեսակ է սկրաբի, բայց շատ լավ, նամանավանդ եթե դուք ուզում եք այդ օրը թարմ տեսք ունենաք, ժամանակ չունեք, մոտավորապես 10 րոպեվա ընթացքում կարող եք ստանալ թարմ մաշկ։ Առաջի մեր բաղադրիչը դա նուտն է, սիսեր հայերեն, կարոխը։ Ինքը вообще իդեալական, հա, երկու գթալ հավասարաչափ քանակությամբ ենք դնում։ Ինչ է ինքը անում, երբ որ թրջվում է, նա ուրճում է եւ որպես սոսինց քաշում է ծակոտիների մեջից այդ փոշին, կեղտը եւ թարմացնում է մաշկը։ Հաջորդը դա մեր մոտ վարսակի ալուրն է։ Ես նախապես ամբողջը աղացել եմ, մաղել եմ, որպեսզի մեջը չլինեն կոպիտ փշուրներ։ Ահա։ Պաստոր, մաղելը պարտադիր է։ Մաղելը պարտադիր է։ Դու կարող ես խառնել, մինչև ես պատրաստեմ յուղը, լավ խառնում ենք։ Շատ լավ։ Իդեպ սա պետք չի, շատերը կարող է խառնեն ուպտան փոշու հետ, որը ես այսօր հետս բերել եմ, դու արդեն գիտես։ Ահա։ Սա մի քիչ ավելի բարդ process է, իր մեջ 15-ից 16 բաղադրիչներ են հատուկ քանակությամբ, բայց ֆանտաստիկ օգտակար է։ Ես դա փաստում եմ, հենց առաջին օգտագործումից արդյունքը երևում է։ Սա շատ ավելի հեշտ տարբերակն է, որը մեր հեռուստադիտողը կարող է շատ հեշտ տան պայմաններում պատրաստել։ Եվ ինչ պետք է անենք, Մակա ջան։ Ուրեմն մեզ պետք է նաև յուղ, ես այսօր բերել եմ նուշի յուղ։ Ավելացնում ենք մոտավորապես 2 գթալ։ Ահա։ 1, 2, շատ լավ։ Եվ հարում ենք, Սոնա ջան, այնքան, մինչև ինքը ստանա թաց ավազի տեսք։ Հետաքրքիր գործընթաց է իրականը։ Հարում ենք, մինչև ինքը ամբողջովին յուղը ձուլվում է։ Իսկ յուղը քիչ չի ես դեռ։ Չէ, յուղը քիչ չի։ Ուղղակի հիմա ժամանակ չկա, բայց որ մի 5 րոպե անընդհատ հարենք, յուղը ընդհանրապես չի երևալու, ինքը ստանալու է թաց ավազի տեսք։ Տեղափոխում ենք իրան ինչ որ տարայի մեջ, նու երեխաների դեպքում կարելի է ավելի պլաստմասե ինչ որ տարայի մեջ տեղափոխել, որ ջարդվելու հավանականությունը չլինի։
ու օգտագործելուց առաջ ընդամենը մի կես թեյի գդալ ափի մեջ այդ փոշին դնում եք, ավելացնում եք վրայից ջուր եւ մերսելով լվացվում եք, կարող եք ձեռքերը, կարող եք դեմքը ինքը կարող եք իրեն թողել մի 10 րոպե դեմքին որպես դիմակ ինքը ընդհանրապես չի չորացնի։ Իրանց մեջ կան միկրոէլեմենտներ, վիտամիններ A, E, որոնք մենք հաճախ առնում ենք դեղատնից եւ առանձին որպեսի քսենք դեմքին։ Ամեն ինչ իր մեջ արդեն պարունակում է, շատ անվնաս է եւ բացի անվնասից շատ օգտակար։ Ահա, քանի որ մենք երկրաժամը քիչ է, մենք չենք կարող։ Մենք չենք արի միջև վերջ, արդեն հեռուստադիտողը հասկացա, որ իրան պետք է միջև վերջ հարել եւ արդեն օգտագործել միջև 1 ամիս կարող եք պահպանել այս պրոդուկտը, ինքը չի փչանում։ Մի փոքր եթե ցույց տանք, երևի սա չէ, այսպես։ Ինքը վերջնական տեսքը թաց ծովի ավազի ինչպես է լինում։ Թաց ավազի տեսք է ստանում։ Իրան պահում ենք տարայի մեջ, այնուհետև օգտագործում ենք եւ դեմքը լվանալու համար եւ ձեռքերը։ Եվ փոքրիկներն էլ հանգիստ կարող են ձեռքերը լվանալ։ Ահա, հեշտ արագ պատրաստվող տարբերակ, մակա շնորհակալ ենք։ Ես էլ շնորհակալ եմ։ Մենք իհարկե հետո կփորձենք եւ արդյունքի մասին ես էլ կասեմ, բայց ես այնքան փոշին փորձելուց հետո վստահում եմ քեզ, որ իսկապես խորհուրդ եմ տալիս, բացառիկ պրոդուկտներ առաջարկում մական, կարող եք իրեն գտնել Instagram-ում, դիմել ձեր խնամքի բոլոր միջոցները վստահել իրեն եւ ինքն էլ խորհրդատվության կարգով իհարկե սկզբում ձեզ հետ կզրուցի, կորոշի ձեր մաշկը եւ այլն եւ խորհուրդ կտա, թե ինչա ձեզ անհրաժեշտ։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ անգամ։